Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Վանի Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցին փլուզման եզրին է։ Աղթամար Գարսևանի, թուրք բլոգերը կխոսի Արեմտյան Հայաստանի մեջ հայկական ժառանգության մասին։ Ճանաչենք Արեմտյան Հայաստանի պատմական վայրերը, Դիկրանագերդի հասունիք առանցավները։ Ինչ սև գադու անցած է Ղազախստանի և Թուրքիո միջև, Դիրան Լեկմագոզյան։ Գիշերը հրդեհ բերնգված է Արցախի Շոշ գյուղի մեջ։ Քյուրջի և համույթը հյուրախաղերով աշխարհին ներկայացուցած է Արեմտյան Հայաստանի մեջ քրի առնված հայկական երաժշտությունը։ Աջակցինք Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության։ Արեմտյան Հայաստանի Վանի Քևաշկավարին մեջ գտնվող պատմական Գարմրավանք Վանական համալիրին մեջ կառուցված Կարմիր եկեղեցին մնացած է փախտի քմահաձույքին։ 10-րդ տարին կառուցված եկեղեցին հիմնովին ավիրվելու վտանգի առջև է և պաշտպանության կարիք ունի։ Պասպուրականի կագիկ առաջին թագավորի Գոմե բարձր լեռներու արանքը կառուցված այս հոյագերտ տաճարը բազմիցս ավիրված ու ենթարկված է Կանցախույզերու թալանին։ Եկեղեցին, որը վնասված էր 1895-ի Համիդյան չարթերու ժամանակ, մեծ վնաս կրած է նաև 1915-ին հայերու թեմ իրականացված ցեղասպանության ընթացքին։ Ցեղասպանության ժամանակ հայերու աքսորեն և սպանութեն են ետք լիովին անդերության մատնված է։ Ուշագրավ է այն փաստը, որ թեև եկեղեցին գտնվի մշակույթ և զբոսաշրջության նախարարության պահպանության տակ, սակայն վերականգնվելու աշխատանքները չի կատարվիր։ Ասկությամբ թուրք արքուն քոնուգը բլոգեր է, ով չունենալով հայկական արմատներ, իր դեսաբլոգներու միջոցով կներկայացնե Թուրքիո մեջ մնացած հայկական ժառանգությունը։ Իմ դեսաոլովակներու փոխանցագությունը քաղաքական չէ, ինձ կհետաքրքրեն մշակութային օջախները, և որպես թուրք ես ինձ պատասխանատու կհամարեմ իմ երկրի ամբողջական պատկերը ցուցադրելու համար։ Այս նախատասությունն է, որով երիտասարդ թուրք քոնուգը կսկսի YouTube-ի մեջ իր դեսաբլոգներու մեծ մասը։ 2020 թվականի դեկտեմբերեն արքունը նկարահանած է դարբեր դեսահոլովակներ, որոնց մեծ մասը նվիրված է բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ բնակող հայերուն և այնտեղ մնացած հայկական ժառանգությանը, հոդված ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ Հասունի փնակատեղին, որը կգտնվի Արեմտյան Հայաստանի Դիկրանագերդի Սիլվան Քավարին մեջ, հազարամյակներու պատմություն ունեցող բնության հրաշք է, որտեղ արգայ են ավելի քան 300 քարանցավներ, անոնցմե մի քանին 3 մույսները 5 և 7 հարգանի են։ Հասունի քարանցավները եղած են տարածաշրջանի կարևոր բնակավայրերեն մեկը, հատկապես քրիստոնեությունը տարածելու սկզբնական շրջանին։ Այս բնակատեղին ու քարանցավները, որոնք եղած են առաջին մարդկանց բնակավայրը, թեր մեզոլիթյան ժամանակաշրջան են կհամարվին վերին միջաքետքի ամենահին քարանցավներեն մեկը։ Այստեղ բնակություն հաստատած մարդկանց կողմէ քարանցավներու միջև կառուցված են այնպիսի շինություններ, ինչպիսին են ժայռափորաստիճանները, չրամբարները և չրադար արուները, ժայռափոր եկեղեցիները, որոնք բավարարած են սոցիալական և մշակութային կարիքները։ Քարանցավները կապված են իրարանցումներով, ավերակ եկեղեցին և ժայռափոր եկեղեցիի կողքին կգտնվի փոքր ամֆիթատրոն։ Հնեապաններու գարձիկով այս աշխարհակրության վրա աստեցիկ եղած են ուրարդացիներու, ըսկյուտներու, բարսիկներու, բարթևներու, Դիկրան մեծիկայսրության քաղաքագրթությունները։ Ինչպես կտեսնենք, Արեմտյան Հայաստանի և Փնիկ Հայասկի պատմությունը եկած է հազարամյակներու խորքը, որու կենդանիաբացույցն են այս և նման կառույցներն ու հուշարձանները։ Թուրքակետ Դիրան Լոկմագոզյանը անդրադարձած է Ղազախստանի մեջ տեղի ունեցած անկարգություններուն և այդ համատեքստին Թուրքիո նախկին վարչապետ Ահմեդ Դավութողլուի հայտարարության։ Ըստ թուրքակետի, Թուրքիան ոչ միայն Ղազախստանի մեջ, այլ և միջինասիական թուրքալեզու ժողովուրդներու հետ կապված հեր ու դանող ծրագիրներ ունի, որոնք իրագործելու նպատակով վերջին 20 տարիներուն հսկայական փողեր գծախսե։ Այդ ծրագիրներ իրականացնելու հարցով մինչև վերջերս Ղազախստանը Թուրքիայի ամենահավատարիմ օգնականներն էր, սակայն հիմա սև գադու անցած է երկու երկիրներու միջև։ Եվ եթե Ղազախստանը ինչի աչքովի սկսած հեղափոխությունը ավարտին հասցնել, թուրք-ղազախական հարաբերությունները կարող է ավելի լարվի, իսկ եթե ամեն ինչ Թուրքիայի սրտով լա, այն ժամանակ Ղազախստանի մեջ ոչ միայն թուրքական, այլև հակառուսական և պրոամերիկյան ուժերու աստեցությունը կավելնա։ Լոկմագոզյանը պատմեց, որ Թուրքիո նախկին վարչապետ Դավութողլուն նեղսրդած է, որ ՀԱԲԳ անդամ երկիրները խաղաղապահ ստորաբաժանումներ ուղարկած են Ղազախստան։ Ան նաև մտահոգություն հայտնած է, որ Ղազախստանն օգնության համար թիմած է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որը ներկայիս կնախագահ է Հայաստանը։ Հունվարի 8-ին ժամը 4:16-ին Ստեփանագերդ քաղաքի բնակիչի կողմէ ահազանգ եղած է, որ Ասկերանի շրջանի Շոշ գյուղի մեջ հրդեհ բռնկված է։
Նախնական տվյալներով այրված է ծածկոց։ Ինչպես հայտնած են Արցախի Հանրապետության ներքին գործերու նախարարությունը, արտակարգ իրավիճակներու պաշտպանության ծառայությունն, բնակչության օգնություն ցուցաբերելու եւ հրդեհաշիջման աշխատանք կատարելու նպատակով անմիջապես վայր մեկնած է արտակարգ իրավիճակներու պետական ծառայության հրշեջ փրկարարական 1 մարտական հաշվարկ։ Հրդեհը մեկուսացված է 5-15-ին, մարված 5-47-ին։ Ամբողջությամբ այրված է Շոշքյուղի բնակիչի պատկանող ծածկոցն ու ներսը գտնվող իրերը։ Գերագը չէ տարածված հարագից շինություններուն, դուժածներ չգան։ Տեպքի առիթով ստուգված է արտակարգ իրավիճակներու պաշտպանության ծառայության պետական հրդեհային եւ տեխնիկական անվտանգության դեսչությունը։ Քյուրջի եւ Համույթի 2021 թվականի եզրափակած է արդասահմանյան հյուրախաղերով։ Համույթը հանդես եկած է Ֆրանսիայի, Բելգիայի, Նիդերլանդներու, Հունգարիայի, Լյուքսեմբուրգի հեղինակավոր փեմահարթակներուն, արժանանալով փուրընձափողություններու։ Հյուրախաղերու մեկնարկը դրված է Նիդերլանդներու ամենահայտնի փառատոններեն մեկի Նովեմբեր Մյուզիքի շրջանագին։ Ինչպես ընդգծած է Համույթի քաղարվեստական ղեկավար Լևոն Էսկենյանը, հրաշալի անցած են բոլոր համերգները, սակայն հատկապես կարևորած է Հունգարիայի Մուփա Բուդապեստ համերգասրահին մեջ կայացած երեկոն, որու շրջանագին Համույթը հանդես եկավ Բարտոկ և Կոմիդաս ծրագիրով։ Հնչած են Բելլա Բարտոկի 1930-ականներուն քրի առնված ժողովրդական մեղեդիները, հավաքագրված արևմտյան Հայաստանի հայկական քյուղերեն։ Բարտոկը 20-րդ դարի մեծագույն կոմպոզիտորներն են եւ իրենք հաջող զուգահեռներ անցկացուցած են Անոր եւ Կոմիդասի միջև, նշելով, որ երկուքն ալ նույն ցեվ աշխատանք կատարած են հավաքագրելով ժողովրդական երաժշտությունը, փորձելով ստեղծել նոր լեզուտասական երաժշտության մեջ։ Հարկելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսությունը չի սպավ իր ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի բաբանել եւ զարգացնել մեր հայրենագիտներու մոտ հայրենիքի հետ կապը։ Պատմական այս շրջապուրին մեր բոլորիս բարձկն է ցուկ կանգնիլ մեր ազգային բանջարդիրությանը։ Միասնապար հանդիսանալ ընդեմ մեր արչև կանգնած մարդահրավերներուն եւ հասնել մեր արդար իրավունքներու հաստատմանը, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններու մեջ անդեսված է։ Մեր բայկարը հարադև է, փայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը գագնկալ է ծեր կորձունաչակցությունը այս դժվարին ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Աշուղ Սայատնովայի «Ես մի ղարի բլբուլի պես» ստեղծագործությունը։ Սարովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։